Աստծո խոսքը հարկ է ունկնդրել խոնարհությամբ։ Լսիր, որդիակ, իմ խոսքերը, խոսքերը մեղմ ու անուր, որոնք գերազանցում են այս աշխարհի իմաստասերների և գիտուների իմացականությանը։ Իմ խոսքերը հոգի են ու կյանք, և չեն ենթարկվում մարդկային չափանիշներին։ Ուսուցումներս միտքդ մեծամտությամբ լցնելու համար չեն, հարկ է ունկնդրել դրանք լրությամբ, ընդունել խոնարհությամբ ու սիրով։ Երանի նրան Տեր, որին դու ինքդ ես դաստիարակում և կրթում ըստ քո օրենքների, այսպիսով լքված չթողնելով նրան երկրի վրա։ Սկզբից և հետ ես կրթեցի մարգարեններին և դեռ շարունակում եմ խոսել բոլորին, բայց շատերն են խուլ ձևանում իլուրին ձայնի։ Մարդկանց մեծամասնությունը նախընտրում է լսել ձայն աշխարհի, քան իմ։ Ավելի սիրով հետևում են իրենց մարմինների քմահաճույքին, քան աստվածային կամքին։ Աշխարհը խոստանում է բաներ ճղճիմ, և սակայն մարդիկ եռանդով են ծառայում նրան։ Ես խոստանում եմ իրողություններ գերազանց ու հավիտենական, բայց նրանց սրտերը մնում են անզգա։ Ով է այնպիսի պատրաստակամությամբ ծառայում ու նազանդվում ինձ, ինչպիսի ճանասիրությամբ, որ ստրկանում է աշխարհին և նրա տերերին։ Ամաչիր Սիդոն, գոչում է ծովը, ինչու՞, փոքրիկ շահի համար անգամ մարդիկ կատարում են երկարատև ուղևորություններ, մինչդեռ հավիտենական կյանքը ձեռք բերելու համար հրաժարվում է մեկ քայլ գետ կատարել։ Փոքրագույն շահն անգամ գրգռում է մարդկանց ախորժակը, ոչինչ գումարի համար ստրկանում են, կռվում, մի անարժեք առարկայի կամ սին խոստման համար հանձն են առնում ծանր հոգնություններ օր ու գիշեր։ Մինչ ավաղ, անհամեմատելի բարիքի, անսպառելի վարձադրության, գերագույն պատվի և անմայրամուտ փառքի ճանապարհին ծուլանում են, և մանրիկ արգելքների առաջ անգամ ետ ընկրկում։ Ամաչիր ուրեմն ծույլը դժգոհ ծառա, որովհետև նրանք ավելի պատրաստակամ են իրենց կորստին, քան դու փրկությանդ։ Նրանց համար ունայնությունը ավելի շքեղ հմայք ունի, քան քեզ համար ճշմարտությունը։ Եվ սակայն քանիցս անգամներ նրանք հուսախապ են մնում ընդմիշտ իրենց ակնկալությունների, մինչդեռ իմ խոստումը անխապ է, և երբեք չեմ մերժել և չեմ մերժի ինձ ապավինող հոգուն։ Խոստացածս կտամ, ասածս կանեմ։ Բավական է, որ մարդիկ մինչև վերջ հավատարիմ մնան սիրուս։ Ես եմ վարձատրում բոլոր բարի գործերը, բայց նախ ծանր փորձությունների եմ ենթարկում աստվածասեր հոգուն։ Խոսքերս դրոշմիր սրտիդ խորքում և խորհրդածիր նրանց շուրջ, որովհետև անհրաժեշտություն է նրանք քեզ համար փորձության պահին։ Ինչ որ չես հասկանում այժմ կարդալով, կմբռնես, երբ այցելեմ քեզ։ Երկու կերպով եմ սովոր այցելել իմ ընտրյալներին՝ փորձությամբ և մխիթարությամբ։ Եվ յուրաքանչյուր օր կրկնում եմ այս երկու դասախոսություններս։ Առաջինով հանդիմանում եմ նրանց ախտերը, երկրորդով քաջալերում առաջադիմելու առաքինության ասպարեզում։ Իսկ նա, ով լսում է իմ խոսքերը և արհամարում դրանք, այդ իսկ նվաստ համարված խոսքերի համաձայն է դատվելու դատաստանի օրը։ Տեր իմ և Աստված իմ, դու ես իմ միակ գանձը, ով եմ ես, որ համարձակվում եմ խոսել քեզ հետ։ Ամենահետինն եմ ծառաններիդ մեջ, մի որդ ողորմելի, և դեռ ավելի խեղճ ու թշվառ, քան որքան գիտեմ կամ կարողանում եմ ասել։ Հիշիր ուրեմն Տեր, որ ոչինչ եմ ես,
արժեքավոր ոչինչ չունեմ և ունակ չեմ ոչ մեկ բարեգործության։ Դու ես միակ բարին, արդարը և սուրբը։ Դու ես ամենակարողը, բաշխողը բոլոր շնորների ու ձերքերի և կատարելության հասնողը բարության ձգտողներին։ Իրենց մեղքերում համառողներին ձեռնունայն ես թողնում։ Արդ հիշիր ողորմությունները Տեր, և ճոխացրու այս խեղճ սիրտը շնորների ձեղմամբ։ Դու որ չես կամենում կորուստը քո արարածների։ Ինչպես կկարողանամ կրել այս ողորմելի աքսորը, եթե ողորմությունդ ու շնորդ չզորացնեն ինձ ու չմխիթարեն։ Տեր, մի թաքցրու ինձնից հայացքդ, մի հետաձգիր այցելությունը սպասված այնքան, զովացրու հոգիս մխիթարությանը ցողով, որպեսզի քեզնից զրկվելով մի անջրտի հող չդառնա այն։ Տեր, կամենում եմ կատարել քո կամքը, կրթիր ինձ։ Ասա, ինչպես կարող եմ վարել մի կյանքի խոնար ու քեզ համար հաճելի, որովհետև դու ես ակունքը իմաստության, միայն դու ես ճանաչում ինձ ամենայն ճշգրտությամբ։ Աշխարհի ստեղծումից և իմ իսկ աշխարհ գալուց առաջ արդեն ճանաչում է իր ինձ։